Տեր այսօր ներկայ այստեղ։ Ամեն, ալելույա։ Ամեն անգամ երբ որ Տերը ներկայ է, մենք պետքա թողնենք մեր ծրագրերը, մեր որոշումները, եւ ասենք Տերը, հա ես արա այն ինչ ուզում ես, տար այնտեղ որտեղ ուզում ես, արա այնպես ինչպես ուզում ես։ Ամեն։ Այո, պետք է փառաբանենք Հիսուսին։ Ամեն։ Ալելույա։ Պետք է օրհնենք Աստծուն։ Ամեն։ Ոչ մեկ արժանի չի, որ անգամ համեմատվի Տիրոջ հետ։ Թեև երբեմն մենք մեր հոգսերը համեմատում ենք Տիրոջ հետ, ասում ենք, դե լավ, ես էլ ամեն նոր աղոթեմ, դե լավ, ես հոգս են հոգամ նոր Տիրոջ ներկայության մեջ գամ, նոր Աստվածաշունչ կարդամ։ Երբեմն կներեք արտահայտությունը, այսպեսի սրիկայություն անում ենք ցավոք սրտի, բայց միևնույնն է ճշմարտությունը նաև, որ ոչ մի բան արժանի չի բաղդատվելու Աստծո հետ։ Ամեն։ Նա այստեղ է, նա ներկայ է, եւ մենք պետք է պատվենք նրա ներկայությունը։ Անկախ այնի ամեն ինչից, թե ով այստեղ կա, անկախ ամեն ինչից, թե ով ինչա հակած, ով ինչ վիճակա սոված է, թե կուշտ է, միևնույնն է, մենք պետք է օժնենք ու փառաբանենք Աստծուն։ Ամեն։ Շատ շատ դժվար ժամանակաշրջանում ենք ապրում։ Ճիշտ է, ամեն ժամանակը հատված ունեցել է իր դժվար ընթացքը, բայց հատկապես հիմա այդ մի հատ շրջան ենք ապրում, որ հաստատ տարբեր է ուրիշ դժվար ժամանակաշրջաններից։ Եվ ամեն այն ինչ որ մեզ պետք է անել, մի հատ բան է, որ մեզ պետք է անել, մտնել Տիրոջ ներկայության մեջ։ Եվ կուզեմ ուղղակի աղոթքով գանք Տիրոջ ներկայության մեջ, եւ ես մի քանի երկեր կերկեմ, բայց ամեն մի երկը կուզեմ, որ պարզապես աղոթքի եւ երկրպագության շրջան լինի մեզ ամեն, ամեն, ալելույա։ Սիրելի Աստված, հարգեց Տեր, ներկայությունը դարձել ենք գալիս Հիսուս, օգնելու քեզ, պաշտելու քեզ, բարձրացնելու քո թանկագին անունը Տեր, որ ինքն միայն դու ես արժանի։ Դու այստեղ ես, դու ներկայ ես, եւ մենք օգնում ենք սքանչելի ու պատվականորեն Տեր։ Երկրպագում ենք քեզ, բարձրացնում ենք քո թանկագին անունը Տեր։ Ուզում ենք այսօր դու երևաս, եւ մենք ոչ մեկս չերևա այստեղ։ Քո փառքը թող ծածկի այս վայրը, եւ միայն երևա քո փառքը, քո ներկայությունը, եւ դու բարձրանաս, եւ դու փառավորվես Տեր։ Մեր Աստված, մենք ուզում ենք հանդիպենք քեզ։ Մենք ուզում ենք հպվես մեր սրտերին եւ փոխես Տեր։ Մեր սրտերի քարերը փշրես Տեր, մեր սրտերի սառույցները հալեցնես Հիսուս։ Մենք ուզում ենք, որպեսզի ամեն կապանք մեր կյանքից ջախջախվի եւ վայր ընկնի, եւ գասերդ, խաղաղությունը, ուրախությունը, ցնծությունը, բարիությունը, հոգատարությունը մեր Աստծո։ Մեր սրտի մեջ եւ մեր միջոցով մեր Աստծոյ։ Երկրպագում ենք այս, աշխում ենք ես, բարձրացնում ենք ես, արժանի ես ամեն փառքի ու պատվի եւ օգնության եւ մեծության բորին, արժանի ես դու բարձրացնում ենք ես, բարձրացնում ենք ամեն օգնությունների քեզ, իմիանալիս ռեջես, սքանչելի Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն, ամեն։ Այս երկի խոսքերը կուզեմ պարզապես կարդամ, այս վերջերս եմ դրել այս երկը, կուզեմ միասին երկենք ես երկը, հոգսաշատ է դարձել այս կյանքը ամենուր, որ կողնայս հոգսերը ճոճում են սուր ու թուր, թիվի թերթեր գուժում են միշտ չար լուր, մարդիկ տալիս են իրար զուտ թուք ու մուր, վազում են անդադար, բայց չգիտեն թե ուր, բայց փախչելու մի վայր կա բաներից իզուր, փախիր սենյակը քո փառաբանության, փակիր աչքերդ եւ օրհնիր դու նրան, կհարդի ամեն ցավ, վիշտ եւ հոգս, ամեն։ Եվ հիմա մենք լավ առիթ ունենք, պարզապես փակելու մեր աչքերը, մտնելու փառավարության մեջ, եւ ամեն հոգս ու խնդիր, որ գոյություն ունի մեր կյանքի մեջ, աստատ հալելույա։ Ամեն։ 100%-ով հալելույա, ամեն։ Հալելույա։ Ես հույս ունեմ, որ դուք ինձ հետ կերկեք, թեև միգուցե շատերին ծանոթ չի ես երկը, բայց հույս ունեմ միասին փառաբանենք Ջով այս է։ Ամեն, հալելույա։ Որ կողնայիս հոգսեր ճոճում են սուր ու թուր, թիվի թերթեր գուժում են միշտ չար լուր, մարդիկ տալիս են իրար զուտ հոգ ու մուր, վազում են անդադար, բայց չգիտեն թե ուր, բայց
մասնիկը դա մոլեկուլն է, չէ՞, մոլեկուլից հետո մոլեկուլը կազմված ատոմներից,
Atomları ինչից է կազմված, ոչ մեկ չգիտե։ Հիմա գիտեք ինչ պարզել են մի բան, որ ատոմները կազմված են զայնային հաճախականություններից։ Հալելույա։ Զայնի հաճախականությունը բարձրացու, օշնի։ Ինչի համար են ասում, որ բայց լավ անեց կբռնեց։ Սա ինչ որ մեկի մի հատ կախարդի չգիտեմ ինչ անեց կկարա բռնի։ Ուրեմն քո օշնությունը, օշնությանը աղավակը չի կարա բռնի։ Բարձրացու զայնը եւ օշնի դիոջա եւ աղավակի հալելույա, այն քո աղավակը, այն քո աղավակը կքշի ամեն հիվանդություն, ամեն ցավ, ամեն անեց, ամեն կապանք կքանդի։ Ես հավատում եմ սրան, անկեղծ եմ ասում, Աստծո առաջ եմ ասում, ես հավատում եմ սրան։ Այն ինչ խոսում եմ, ես հավատում եմ, պարզապես խոսքեր չեմ խոսում։ Բարձրացու զայնը աղավակի դիոջա, մի խելոք նստի։ Գիտես, եւ ես Տիրոջ խոսք եմ տվել, որ ոնց տանի հետից էլ կետան դերում ջան։ Ամեն։ Մենք էլ։ Հալելույա։ Գիտես, մենք պետք է օրհնենք Աստծուն։ Ամեն։ Եվ սա, եթե չեմ սխալվում, մի հատ համար ես շատ եմ սիրում այս համարը, կհիշեմ կասեմ, բայց հենց հիմա որ ասեմ կհիշեք այդ համարը։ Ասում է, եւ հակառակորդից բնավ ոչ մի բանով մի վախեցի, որը նրա կորուստի եւ քո փրկության պատճառն է։ Այդ քո չվախենալը քո թշնամու կորուստի, ամեն, ամեն, եւ քո փրկության պատճառն է։ Հալելույա։ Գիտեք, մարդկանց կյանքի մեջ որոշ բաներ պատահում են։ Նայած թե մենք ոնց ենք վերաբերվում այդ իրավիճակին։ Եթե այդ իրավիճակին վերաբերվում ենք այնպես, որ վայ էլի, այն մեր գործներից ծեցենք, չոգիներից ծեցենք, գիտես, վերջ պարտությունը կա, պատրաստ է պարտությունը, բայց եթե մենք կանգնենք ասենք, չէ, ինձ իմ Տերը սա չի խոստացել։ Ամեն։ Գիտես, հիվանդությունը կարա գա, բայց եթե դու ասես, վայ, արժանացային, ես իմ այս սրա իմ պապերին, ես իմ ումը սկսես հիշել, այտենց էլ կլինի։ Բայց եթե դու հիշես Աստվածաշունչը եւ ասես, ինձ Աստված սա չի խոստացել, ինձ խոստացել է, որ ես նրա վեր գրում եմ ճշմեցի, եւ հետեւաբար հիվանդությունը ինչս։ Ամեն։ Իմ սարմաներից հեռու։ Ինձ այդ գործ չունես։ Այտենց էլ կլինի քեզ։ Ամեն։ Գիտես, հալելույա։ Շունը կամ գայլը ասեմ, գիտի որ ինքը գալիս է գողություն անելու, գալիս է քո սահմանը մտնում, ուզում է գողանա։ Դու հելում ես, սկսում ես կռվել, ինքը ուզում է նորից կռվում է, հետո բայց ինքը գիտի որ ինքը բան չի, վերջ տեսնում է որ դու հաստատ կանգնած ես, պետք է քշես թողում փախնում ա։ Անենց չի որ պատերազմ չկա։ Աստված ասեց քանան երկիրը տալիս եմ քեզ, բայց անենց չէ որ պետք է չպատերազմեն, գային ու ասենց է պարկեին ու վայելեն, չէ, պատերազմ կա։ Եվ մեր զենքերը Աստծուցա զորավորա։ Հալելույա։ Եվ ամենակարող Աստված մեր թիկունքին է կանգնած, ամեն։ Այնպես որ խնդրում եմ, աղավակիր, բարձրացու զայնը, մի խնայիր զայնը, հենց այդ զայնը դա որ քշում է քո հիվանդությունը, քո ցավը, քո խնդիրը, քո խնդրումը, սա ասում է ոչ թե այս տղեն, այլ Սուրբ Հոգին, Աստված, Աստծո խոսքը։ Եվ ես հնազանդում եմ սրան, ամեն։ Ես ինքը շատ շուխուրջի չեմ, բայց երբ որ Աստծո հոգին գալիս է, պետք է աղավաղենք ու երկենք եւ պաշտենք Աստծուն, ամեն։ Հալե հալե հալելույա։ Հալե հալե հալելույա։ Արձակ ձայնը հալե հալե հալելույա։ Ամեն խնդիր հալելույա։ Սա է մեր ավետարանը, ամեն։ Բարձրացու ձայնը օրհնի Տիրոջը։ Գիտես, մի անգամ Եվրոպայի մի քանի քաղաքներ եղա, այդ անգամ եղա մի հատ Տրոյս կոչված ինչ-որ մի հատ քաղաք, շատ հետաքրքիր հին վանքեր կան, ահաբոր հետաքրքիր տաճարներ կան, որ ես էլ շատ եմ սիրում այդ արխիտեկտուրան, ճարտարապետությունը, այդ հնությունը, ահաբոր ես հետաքրքրած եմ, ինձ որ մնա կետամ ամեն մի քարը սկսեմ ցած շուել, չգիտեմ, այդ պատմությունը հետաքրքիր է ինձ համար։ Բայց միտեղ մտան շատ հին տաճար էր։ Գիտես, եղբայրները եկել էին, ուղեկցային ինձ ցույց տային, տես ինչ գեղեցիկ շինություն եւ այլ եւ այլ, ասեց տղեկ դուրս են գալ էստեղից։ Խի եղբայրս խո բան չեղա, ասի բան չեղա, պետք է դուրս գամ։ Անենց գլխացավ բռնեց, անենց ճնշում այդ մտնոլորտի մեջ, անենց մի հատ ճնշում էր, որ այդտեղ չէի կարող մնալ, ասի եղբայրները դուրս գան, դու հետո որ հարցին ինչ ասի, սենց գլխացավ, սենց ճնշում, եղբայրները խոստովանվեցին որ իրաց մոտ էլ այդ բանը կար։
Բայց նույն ժամանակ Լիոնում գնացինք մի հատ հետաքրքիր եկեղեցի ժառի վրա, շատ մեծ, այդ եկեղեցու այդ տաճարի մեջ որ մտնում ես, այնքան հետաքրքիր ձևով նկարել են ամբողջ առաստաղին ամպեր, հրեշտակներ, որ մտնում ես, կարծես թե երկինք ես մտնում. Ու այդտեղ այնքան գրաֆիկը խիտ է ծառայությունների, որ ժամանակ 5 րոպե, այս խումբը եկա ծառայություն արեց, 5 րոպե է պետք, որ դրանք դուրս գան հաջորդ խումբը մտնի. Անընդհատ ծառայություն ու պաշտամունք է գնում, ու մի բան եմ հասկանում, երբ որ, գիտես, մենք տեսնում ենք տաճարներ, երբ որ իսկապես այդ տաճարի մեջ Աստված է պաշտվել, պատմություն է կերտվել, հաղթություն են ունեցել, բայց երբ որ այդտեղ պաշտամունքը դադարել է, դարձել է սառը ու անկյանք, այդտեղ կյանք չկա արդեն, հասկանում ես, պաշտամունքն է կյանք տալու, ամեն, հասկանում ես, ինչի համար այդ վերջի տաճարը, որ մտա հանք Լիոնում, ասես մի տեսակ խաղաղություն ես զգում, մտնում ես այդտեղ, տարօրինակ բան կա, անկեղծ եմ ասում, տարօրինակ բան կա, միգուցե մարդիկ անձապ չէին էլ ճանաչում Քրիստոսին, որ այդտեղ ծառայություն էին անում, բայց անկեղծում էին գալիս էին Տիրոջ առաջ. Ու այն տաճարում, որտեղ որ պաշտամունք կա, այնտեղ կյանք կա. Եթե ուսում է մարդ, որ ինքը հիվանդանա, թե իր մարմնի տաճարի մեջ փառավանություն պաշտամունքը կանգնեսի։ Ամեն, հալելույա։ Բայց մենք նրանցից չենք, ամեն։ Բայց մենք մեր այս տաճարի մեջ, որ Աստծո Սուրբ Հոգու տաճարն է, բարձրացնելու ենք փառավանությունը, օրհնությունը եւ երկրպագությունը, ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Արքես Տեր։ Արևի լույս տվող մեր Աստծուն պետք է պաշտենք։ Ճանները գեղեցիկ շինված հավատքի մեծ լրկաները դարերով անցած բացարող սրտի դարձերը սարն ու քարացած նրանց մեջ պաշտամունքներ Հենց այսպես եմ մեր կյանք եմ նկավարում, կարանում սարջում, անիմաս դարնում, երբ որ մեր սերտերում, մեր պաշտանքն է կանգարվում, սուրբոգին է հեռալում. Հարսյասում ենք թանկան, ինանում եք ամեն ամուրից վերտեր։
Başlığım kez mer Աստված, մեր թագավոր, մեր Տերերի, եւ թագավոր թագավոր մերի, հալելույա։ Արևի լույս տվող միասին, արևի լույս տվող, գալուքի լույս տվող, գալուքի լույս տվող, կյանքերին լույս տվող, կյանքերին լույս տվող դեր, ուշտում են սուրբանոն մեր։ Սրտերի սեր, սրտերի Հալելույա, երկրպագում են քեզ Աստված մեր սիրելի, երկրպագում են քեզ, պաշտում են քեզ, որ դու մեծ կյանք տվեցիր Տեր, հալելույա։ Դուք եք շարունակում, Oh,
Սանջան թարավորաստված պաշտում ենք ես դեր, հալելույա, երկրպակում ենք ես դեր. Հաղափած ասիրտս, որպես ինկա աստեր, և թարավորվես իմ կյանքի բոլոր օրի միջտեր։ Երբ որ արդեն
այս քույրիկը կարծես արդեն մահմերց վիճակի մեջ է, բայց տիրոջ հարցում ասում է, Տեր, ստեղ ես պատասխանելու եթե գալու եմ քեզ մոտ, պատասխանես միևնույնն է, այս հարցը դու ինձ պիտի տաս, ինչի համար։ Սրա պատասխանը ես պետք է ստանամ։ Եվ երազում մի հետաքրքիր բան է տեսնում։ Կշերք վրեն երկու զամբյուղ։ Մի զամբյուղի մեջ իր հիվանդությունն է, որ լեփլեցուն է ու ծան բան կշերքի այդ նժարը իջացրած աներկե։ Մյուս զամբյուղի անունը փարաբանություն է, որ դատարկ է։ Եվ արթնանում է ու ասում է՝ «Տեր, հասկացա ինչ եմ անում»։ Սկսում է երգել, դե հիվանդ մարդը, որ սկսի երգել, դու պատկերացնում ես, երևի տարիքով պատկերացնում եմ, սկսում է երգել, բան տնեցիք ասում են՝ «Վայ, վերջ, վերջ»։ Վերջ է գալ։ Էսա մի քիչ երգիկ, երգի ու գիտա երգի։ Զանգում են հարազատներին, կանչում են, ասում են՝ «Եկեք, դուրուտապ են», ասում, հա՞, մեր մայրիկի դուրուտապն է։ Հավաքվում են բարեկամներն, ստում են, ասի երգում, «Հալելույա, երգում եմ քեզ, Տեր, օրհնում եմ քեզ, փարաբանում եմ քեզ», մի ժամ սպասում են, երկու ժամ սպասում են, երեք ժամ սպասում են, քույրիկս երգում է ու բաշխում է Աստծո։ Զանգում են, լսի, եկեք մենք գնանք, երբ որ լավ, արդեն որ այդ վերջը կլինի, զանգեք կգանք, բարեկամները գնում են, սպասում են զանգի, զանգի չկա այդ օրը, հաջորդ օրը զանգում են, հա ինչ եղավ, ասում, ախպեր հլա երգում։ Ալելույա։ Սա գիշերն չի թողնում գնանք։ Նորից երգում է, հաջորդ օրը նորից է երգում, երկրպագում է ու պաշտում է տիրոջը, չորրորդ օրը նույնպես, հինգերորդ օրը ոտքի է հելում, վեցերորդ օրը արդեն ճաշա պատրաստում, յոթերորդ օրն էլ բացատրում է, որ մեր փառաբանությունը պակաս է, դրա համար խնդիրներ են առաջանում, մենք պետք է ուշնենք Աստծուն, գիտես, մեր փառաբանության ձայնը չի թողում չար բան մոտենա մեզ, հիվանդություն լինի թե ինչ լինի, մեր աղոթքը, մեր փառաբանությունը չի թողում, հասկանում եք, որ ոնց բացատրեմ, միգուցե դիվական դա ներկայությունն է, միգուցե հիմա չար ոգի է, ինչ է, ինչ չի, ինքը գիտի, բայց ինքը չի սիրում երաժշտություն, փառաբանություն, պաշտամունք, Հիսուսի խոսք, այդ խոսքն է, որ ոչնչացնում է իրենց, հասկանում ես, կոմֆորտ չեն զգում իրենք Աստծո խոսքի մեջ, Աստծո երկրպագության ու ներկայության մեջ, իրենք կոմֆորտ հանգիստ չեն զգում, դրա համար, ախր, լավ, խիպը դի չի երգենք, Լևոն ախպեր։ Գոհությունը ավելացնում է տիրոջ շնորհքը, որովհետև գոհությունը հավատքի լեզուն է։ Ամեն։ Մարդ չի կարա փառաբանի առանց ոչ մի բանի, երբ որ փառաբանում ենք, հենվում ենք խոստումների վրա, դա հավատք արձակ։ Ալելույա։ Ասում է ձեր ուրախությունը տիրոջ արջեր։ Ամեն։ Ձեր պաշտպանություն, պատասխանությունը ուրիշ թարգմանությունների մեջ ասում է ձեր ամրոցն է, պաշտպանությունն է ձեր։ Երբ որ մենք ուրախանում ենք Աստծո առաջ, դա մեզ համար անարիք ամրոց է կառուցում մեր թշնամիների դիմաց։ Սա ասում Աստվածաշունչը։ Վերցնենք այս խոսքը, ամեն։ Հալելույա։ Եվ երևի վերջի երգը, որպեսզի քույրիկիս պատգամներ լսենք, մի հատ մենք միշտ հաճախ ունենք Հիսուսի մասին մեր բոլոր երգերը, Սուրբ Հոգու մասին, բայց հոր մասին մի քիչ քիչ ա մեր երգերը, երկնային հոր մասին։ Եվ չգիտեմ, Աստված մեծ ողորմություն արեց այս վերջի գրածս երգնա կարծես սա, եւ այնքան շատ եմ սիրում այս երգը, այս երգը ուզում եմ բոլորս միասին երգենք, լավ։ Ասում է ամենասիրելի հարազատից էլ ավելի անհատակ գորով ու սիրով լի հայր, ամենահոգատար, կարեկից, համբերատար, իմ հարազատ, իմ երկնային հայրամը։ Մենք երբեմն մարդիկ կան, դե ծնողները շուտ են գործել, օրինակ մենք հայր մեր ծառայությունն ունենք, որ երեխաներին ենք ծառայում, հավաքում ենք, փորձում ենք հոր պակասը լրացնել, բայց գիտեք, մենք միշտ հաճախ մոռանում ենք, որ երկնային հայրը, երկնային հայրը մեր մեջը, մեր կողքին է, մեզ հետ է, ամեն, ալելույա։ Այս վերջի երգով ուրախանանք տիրոջ առջև, ամեն, պաշտելով, օրհնելով ուրախանանք տիրոջ առջև, մի քիչ հայկական ձևով։ Սկսում ու իմ են դժվար,
կյանքում է դարգից ծանր ընկել անսահման սիրո ծնողներ բայց կա մեկ այդ կյանքում որին ընկան են սում ու հաճար շատ են սավեց բայց մենք են ավերում զամար միշտ հողում էլ շատ են սիրո I'm not